անպայման ու գրեք ժամկետ, ձեր յուրաքանչյուր գրված նպատակ պիտի ունենա ժամկետ։ Ու դուք պիտի ամեն ինչ անեք, ամեն օր նայելով այդ ժամկետին, որ մի օր շուտ դուք հասցնեք և անեք այդ ամենը։ Նպատակներին հասնելու համար չեն ուզեք միայն նպատակ ու հանգիստ անցնում գործ։ Նպատակներին հասնելու համար պիտի ունենանք հստակ գործողությունների ցանկ։ Եթե չկա հստակ գործողություններ, հետևաբար միայն երազելով գիտենք բոլորս էլ երկնքից ոչինչ չի հարթել։ Պիտի ունենաք հստակ գործողություններ օրվա մեջ, պետք է աշխատեք հստակ պլանով։ Եթե կա պլան, ուրեմն կա աճով հստակ եկամուտ, չկա պլան, չկա գործողություն, նորից եմ ասում, անիմաստը շարունակել բիզնես, անիմաստը, որովհետև բիզնեսը պիտի ունենենք հստակ պլան, հստակ տարվա պլան, կատալոգի պլան, շաբաթվա պլան և իհարկե ամեն օրվա գործողությունների պլան։ Եթե ես մի օր անգամ փորձեմ իմ ամեն օրվա գործողությունների պլանը չունենամ, պատկերացրու իմ օրը ինչ կլինի։ Ես չեմ իմանա որտեղից սկսեմ, ու հետևաբար իմ բիզնես այլուշը առաջ կգնա այլ անկում ունենա, որովհետև ես սա նշանակում է, որ իմ բիզնեսը թողնում հետին պլանը, ես իմ անդրջորեն չեմ ուզում։ Բիզնեսին պետք է շատ լուրջ վերաբերվել, որովհետև այսօր եթե դուք լավ եք ապրել, ես բիզնեսի շնորհիվ եմ որ ապրում։ Առաջին տեղում մեր կյանքը, մեր ընտանիքի կողքին պետք է լինի մեր բիզնեսը։ Պիտի այսպես մեր երեխեքի պես փարթայինք մեր բիզնեսը։ Որքան էլ որ մենք ասենք ցանցային բիզնեսում ազատ գրաֆիկով աժամանակը, գիտենք, բայց այն մարդիկ, ովքեր մի քիչ ավելի շատ աշխատեն այդ ազատ գրաֆիկից, բարձա իրանք ավելի շատ արդյունք ունենք։ Իսկ երեխեքի ջան, ինչի մենք, եթե կարանք մի օր շուտ ունենանք այդ արդյունքը, ինչի թողենք, մի տարի հետո, ինչի։ Չէ՞ որ երեխեք ջան, մենք բոլորս երիտասարդ կանայք ենք, մենք չգիտենք, մենք արդյոք 10 տարի հետո կկարողանանք այս նույն գործողությունները կատարենք, ինչ որ այսօր կատարենք։ Դրա համար պիտի ամեն մի ռոճ մենք ականանք ճիշտ օգտագործենք։ Պլանավորած աշխատումն է երեխեք ջան, միայն պլանավորած աշխատումն է տալիս արդյունք, չկա պլան երեխեք ջան, չկա արդյունք։ Եթե ես մարդու զանգում, առաջին ասումից ներկայացրու քո օրվա պլանը, իմ բիզնեսը, ես ամեն օր մենք ամփոփում ենք օրվա պլանը։ Եթե իմ լիդերը չունի օրվա պլան, ես իրար չեմ աշխատում, որտեպ անիմաս ժամանակի կորուստան երեխեք ջան։ Այսինքն մարդիկ այս դեպքում լրջորեն չեն բիզնես։ Ինչպես երեխեք ջան, մենք ունենանք շատ բիզնես պարտներ, այսօր մենք բոլորս եկել ենք ստեղ, որպեսզի ունենանք շատ բիզնես պարտներ, որովհետև մենք աճում ենք մեր, մենք ինչի շնորհիվ ենք աճում, մեր թիմի շնորհիվ։ Իսկ որպեսի մեր թիմն աճի, հետևաբար մեզ պետք է շատ բիզնես պարտներներ։ Իսկ դրա համար, որպեսի մենք ունենանք շատ բիզնես պարտներներ, մեզ ինչ է, ստաբիլություն, ստաբիլություն։ Եթե մենք ունենք ստաբիլություն, ամեն օր անում ենք մեզ առաջադրվող գործողությունները, մենք ունենանք շատ բիզնես պարտներ։ Չի կարող այն մարդը, օրինակ հիմա Ավետը ոգի կանգնի, ինձ ասի, սա ամեն օր իմ ստաբիլություն պահպանում եմ ու իմ թիմը չի աճում, չկա նման բան։ Ես ինքս, եթե եղել են շատ պահեր, երբ որ ես չեմ պահել ստաբիլություն, երկու-երեք օր ինչ-ինչ խնդիրների պատճառով, ու ես այդ ընթացքում չեմ ունեցել որ բիզնես պարտներ, դա եղել է զուտ իմ պասիվության պատճառով, որտեղ ես չունեմ ստաբիլություն, ես չեմ պահել ստաբիլություն։ Իսկ այսօր մեր ստաբիլությունն է մեզ աճացնում, մեր թիմն ընդլայնում, որովհետև մենք ինչի համար ենք աճում, մեր թիմի շնորհիվ։ Իսկ ստաբիլությունը մեզ, մեր թիմն ինչն է, արագացնում է աճը, ունենում ենք ամեն օր, ես կարամ ունենա 10 նոր բիզնես պարտներ, իմ ստաբիլության շնորհիվ։ Ես ամեն օր կարամ ունենա 10 վիրացում, որովհետև ես պահում եմ իմ ստաբիլությունը, ակտիվ եմ։
ովքեր որ ինձ այսօր չեմ պահում իրենց ստաբիլությունը, բայց պահանջում են աստաբնիկից, ինչու ես չեմ աճում։ Սա ցանկ տարբերակա չէ, ինչու չեմ աճում, ինչու չեմ աճում, ուզում եմ արագացնել, բայց միևնույն է, տեղից չեն շարունակում, չեմ պահում ստաբիլությունը։ Մի օր աշխատում են, մի օր գնում են քեֆ, ուրախություն գնաց, մի 5 օր դրանից հետո հանգստանում են, թե բարձր ստաբիլություն չի լինի երբեք ջան։ Անկախ ամեն ինչից, եթե դու աշխատում ես պլանավորած, ես այսօր 3 օր դիտել եմ գնա, ես արդեն գիտեմ իմ օրվա գործողությունների հստակ քանակը, ես ինչ պիտի անեմ։ Ես ոչ այ իմ ինչ որ տեղ գնալու, ես արդեն արածակում եմ, ինչ որ պետք է։ Այս դեպքում ոչ ուզում ուժումը իմ բիզնեսը։ Ոչ ուժում եմ ես, ոչ էլ իմ ընտանիքը։ Միակ երեխեք ջան, միակ աճել կարևորը պայման ստաբիլություն։ Հիշեք, ստաբիլություն։ Ինչի՞ մեկը կարա ստաբիլություն պահել, իսկ մյուսը ոչ։ Իսկ գիտեք դա ինչի է կապված, արդեն մարդու ուզել չուզելու հետ։ Ոչ մեկ թող չասի, բայց այսօր չստացվեց։ Եթե ասում այսօր չստացվեց, նշանակում ինքը դուրս չի վերաբերվում, ինքը չի ուզում։ Որովհետև անհնար է, եթե մարդին շատ ա ուզում, լուրջ ա վերաբերվում իր բիզնեսին, ապա նա իրան է ստացվում։ Ամեն ինչ նա հերթականության զինում ա, ոչ չի կանգնած։ Երեխեք, եթե դուք թույլ տվեցիք ինչ-որ մի բան ձեզ կանգնած, նշանակում դուք թույլ եք տալիս ինչ-որ մեկը շեղի ձեզ ձեր նպատակներից։ Հիշեք, ուզում եք երեխեք ամենուր նույն ստաբիլ կյանքով ապրեք, առավոտյան արթնանաք, ճաշեք, երեխաներին նվարթափեք, տուն մաքրեք ու նստեք։ Ոչ մեկս չեմ երազում, չէ՞ սենց կյանքի մասին։ Բոլորս երազում ենք, ես այսօր լիքի նպատակ, իմ առաջի առավելագույն մեծ նպատակը գիտեք ինչ ունա, որ ես ճամփորդեմ ու աշխարհի բոլոր պետություններում լինեմ։ Դա ուզում եմ լավ ապրեմ, այ լավ ապրեմ սարը։ Ես բիզնեսը տալիս եմ ձեզ հնարավորություն։ Լուրջ պիտի վերաբերվենք բիզնեսին։ Ընդհանրապես մենք հաճախորդ մարդի մասին դառնալով ենք սկսում աճել մեր բիզնեսը։ Հաճախորդ դառնալով մենք ինչ ենք անում։ Ընդհանրապես հաճախորդ դառնալով սկսում ենք նույն ինֆորմացիան փոխանցել մեր թիմ վերաբերյալ յուրաքանչյուր անձնավորության։ Այսինքն մենք սկսում ենք, մենք այս դեպքում այլ ոչ թե product ենք վաճառում, այլ մեր ինֆորմացիան ենք վաճառում։ Փոխանցելով մեր ինֆորմացիան ես հաճախորդ ունեմ, ես հրավիրում եմ նոր մարդկանց արդեն իմ թիմ, իմ ֆիրմա, իմ խանութ գնումներ կատարելու։ Նույն արդեն սովորացում ենք տվյալ մարդուն, որ ինքն էլ անի նույնը։ Ընդհանրապես հրավիրելով մարդկանց երբեք ճան։ Ինչ է ասում, մենք ստեղծում ենք գնորդական բազա, գնորդական բազա, որովհետև յուրաքանչյուր մարդ, երբ որ ինքը արդեն գիտի, որ ինքը պարտադիր պիտի դառնա ընկերություն 100%-անոց հաճախ։ Ես այսօր իմ ընկերությունը 100%-անոց հաճախորդ է։ Այ դա է երեխեք ջան, առավելությունը, որ ես աճում եմ։ Եթե ձեզանից յուրաքանչյուր մտածում եմ, լավ, ամառի հեղուկն առա պարաշուկներ ուրիշ խանութից առնեմ, դա 100%-անոց հաճախորդ չի, ու դուք ո՞նց կարաք, եթե դուք ինքներդ այդպես մտածեք, դուք 100%-անոց հաճախորդ չդառնաք, դուք ո՞նց կարաք նույնը պահանջեք ձեր դիմացինից։ Դուք ո՞նց կարաք լավ դիմացին ասես, որ դու 100%-անոց հաճախորդ ես։ Մենք այսօր երեխեք ջան, բոլորս էլ լվացվում ենք, լողանում ենք, հագնվում ենք, տուն ենք մաքրում, այդ ամենի չկա մեր ֆիրմայում։ Այդ ամենի չկա մեր ֆիրմայում, մենք ուրիշ խանութ գնալու բազելու տեղ չունենք երեխեք ջան։ Նպատակները պիտի պարտադիր երեխեք ջան դարձրեք ու սկսեք ճիշտ, մի քիչ խոսենք արդեն ժամանակի կառավարումից, թե ինչպես անենք, ինչպես պլանավորենք մեր ժամանակը, կառավարենք մեր ժամանակը, տարբերենք իրարից կարևորն ու անկարևորը։ Եթե մարդը կարողացավ ինքը ճիշտ կառավարի իր ժամանակը եւ տարբերի կարևորն անկարևորից, սա եւս 100%-անոց արդյունք կտա մեզ բոլորս։ Օրինակ ինձ մի հարց է հետաքրքիր, այ բոլորը դիմա բիզնես պարտներներ են, այստեղ նստած են։ Ձեր համար կարևոր է առաջին տեղում բիզնեսը ո՞րն է։
կարևոր, առաջի կարևոր կետը, որ առաջի կարևոր կետ ասելով ինչ եմ ուզում ասել, որ դուք ժամանակը պիտի կարևորի վրա ծախսեք, չէ՞։ Ռեկրուտինգը, ռեկրուտինգը, բոլորդ մտածում եք ռեկրուտինգը, հա՞։ Ռեկրուտինգն էլ է կարևոր, երեք ջան, բայց ռեկրուտինգից ամենակարևորը մեր համար այսօր առաջի տեղում մեր բիզնեսում զարգանալու համար մեր նոր բիզնես պարտներներն են։ Հա բարենք չանես, ո՞նց կգա այդ բիզնես պարտները։ Եթե կարաս մարդ ամենուր ռեկրուտինգ անի, ոյդ նորեք այսօր փող բաղը չի դիմ, այսինքն պատկանում։ Այսինքն մարդ չի կարող։ Բանի ռեկրուտինգ անունեք, հետո բերնես, հետո հետո աշխատում։ Ես ունեմ մարդ, որ 10 հոգի մարդ է գրանցում, բայց վաղը 10 հոգուց մեկն է չկա։ Ամենակարևորը բիզնես պարտների հետ միշտ ճիշտ աշխատելն է։ Ճիշտ աշխատելն է բիզնես պարտների հետ։ Ինչքան ուզում եք ռեկրուտինգ արեք, եթե դուք չկարողացաք, գրանցեցի կան ուրախացանք, ինչ լավ, այսօր 10 հոգի մարդ եմ գրանցել, չատերում այսպես պայթացնում ա, սաթի 10 հոգի մարդ եմ գրանցել, բայց ես նախ հարցում չունի իդեալնա։ Գրանցես թողեց, վсё, ինքը աշխատանք չունի այդ նորեկից։ Մենք գրանցում ա, ուրախանում ենք գրանցում ա։ Իմ ամենակարևոր, ես այսօր նորեկ գրանցեցի։ Ես իմ ամեն ինչը թողնում եմ, մոտակա առաջի երկրորդ զբաղվում եմ իմ նորեկով։ Եթե ես պիտի շատ բերեմ ու ես չկարողանամ իրանց հետ աշխատեմ, ես չեմ անի այդպես բա։ Ես պիտի կարողանամ ճիշտ աշխատեմ ու պահեմ իմ նորեկին։ Եթե արդեն երկրորդ հերոս կետերն ա, ռեկրուտինգը անում ենք, նորեկին գրանցում ենք, աշխատում ենք, հանում ենք պատվեր։ Ես կարամ 5 կետերով, չէ՞, նամակրեմ ու ես ունենամ գրանցում։ Եկեք այսքանից հետևություն անենք, աղջիկներ ջան, որ ամենաառաջինը դա ուսուցումն է, հետո նոր գտնել բիզնես պարտներ։ Եթե դու եթե դու լուրջ բիզնես պարտներ չես, դու երբեք չես կարա գտնես լուրջ բիզնես պարտներներին։ Ու եթե դու լիդեր չես, դու երբեք չես կարա կյանքում ունենաս լիդեր։ Այս շատերին ձեզ ասում են, իմ թիմում չկան լիդերներ, իմ թիմում չկան լավ բիզնես պարտներ։ Ասում եմ, ուրեմն դու դեռ լավ լիդեր չես, դու դեռ լավ բիզնես պարտներ չես, որովհետև մարդը գտնում է իր նմանին, ու եթե գտնում է իր նմանին, ինքը այդ մարդուն դարձնում է իր նման։ Դրա համար առաջինը ուսուցումն է, չկա ուսուցում, մնացած բոլորը ամեն ինչը անիմաստ է։ Ոնց որ ասում է Ժաննան, կգտնեք լիքը նորեկներ, այդ նորեկներին կկորցնեք, արդյունքում դուրս կգա, որ ոչ մեկ չի ուզում ցանցայինով զբաղվի, ոչ մեկ չի ասի, որ ստեղ սխալը ես էի, որովհետև ես չկարողացա մարդուն առաջնորդեմ, սովորացնեմ ու առաջտանեմ։ Կյանքում ոչ մեկ, այո, կյանքում երբեք շատ դժվար է, բայց ոչ մեկ իր սխալը չի։ Բայց օրինակ ես ընդունում եմ, ես օրինակ միշտ ես իմ նաստավնիկին հարցնում եմ, մի հատ ասա, ես այս պահը ո՞նց անեմ, սխալ ա կամ ճիշտ ա, դու ինձ ասա երեխեք, ես իմ սխալն ընդունում եմ, որովհետև մարդ իր սխալների վրա աշխատելով ա, ընդունելով ա, որ ինքը առաջացավ, մարդ երեխեք ջան, մինչև վերջ իր սխալը չի ընդունում, ոյ մարդ երեխեք ոչ մի այն բիզնեսում, կյանքում էլ ինքը տեղ չունի, եթե մի մարդ իր սխալը չընդունեց, իր ոնց որ ասեմ, ինքը իրան ա վնասում ընդամենը։ Այո, ինքը չի կարա երեխայի ջան, շատ առաջադիմություններ ունենա ամեն տեսակ ոլորտում, անգամ ընտանիքում, եկեք անկեղծ ասենք, անգամ ընտանիքում չի կարա ինքը ունենա երջանիկ ընտանիք։ Դրա համար եկեք երեխայի ջան, այնպես ունենք անպայման ձեր, եթե դուք զգում եք, դուք ես մի բանը ձեր մոտ չի ստացվում երեխայի ջան, անմիջական կապ հաստատել ձեր նաստավնիկի հետ։ Դուք բոլորդ այստեղ որ նստած եք, արդեն լիդերներ եք, քանի որ ձեզանից յուրաքանչյուրն ունի արդեն մեկ նորեկ, եթե ոչ ավելի, իսկ մեկ նորեկ ունեցող մարդ ինքը լիդեր ա, իսկ լիդերը գիտեք ով է երեխեք ջան, լիդերը մի անձ ա, ուժեղ, որին կհետևի իր ամբողջ թիմը, այն ոչ թե կգնա, այլ իր հետ կբարձրանա։ Լիդերը պետք ա լինի կրկնորի, օրինակ է, որ իրան հետևի իր թիմը, այլ ոչ թե իրանից փախնեն, ասեն, «Բա ես ինչ ահավորեմ ցանցային բիզնեսը»։ Փախուն գնացին, չեն էլ ուզում մարդիկ լսեն։ Լիդերը պետք ա միշտ հասանելի լինի բոլորի համար, միշտ հասանելի։
անկախ նրանից, որ դիրքում ալ լիդերը կտրում, ինքը պիտի միշտ հասանելի լինի։ Իսկ լիդերը ոնց ա լիդեր դառնում երեխայի ժամանակ։ Լիդեր կա, իծն է, ինքը լիդերը չէ։ Մարդը կա իրա վրա աշխատելով երեխայի ժամանակ դառնում լիդեր։ Եթե դուք միս վասեն, որ ուրիշները ձեր վրա աշխատեն։ Եթե յուր ձեզանից յուրաքանչյուր գիտակցում է իր մեջ իր թերությունը, ինքը կարելով աշխատի իր թերությունը։ Մենք այսօր հստակ ուսուցում ունենք։ Հստակ վիդեոդասեր, որոնք թույլ են տալիս մեզ մենք լինենք ավելի պրոֆեսիոնալ։ Ունենք լավ նաստավիկներ։ Օրինակ իմ համար ոչ մի վիդեոդասը այդպես ուսուցում չի, ոնց որ ես կարամ այդ ամեն ինչը ստանամ իմ նաստավնիկից։ Միշտ կապի մեջ եղեք ձեր նաստավնիկների հետ։ Մի ասեք, մենք գիտենք եւ վերջ։ Ոչ, մենք բոլոր սրտյանքում սովորելու կարիք ունենք, որտեղ անթակ նորամուծություններ են, անթակ փոփոխություններ են, պիտի սովորենք։ Սովորենք։ Դուի վիդեո մի քանի անգամ որ նայում ես, ամեն անգամ մի նոր բան ես Չասեք, մենք սա գիտենք։ Ես չափում երեխեք ջան, մենք գիտենք, որ 100%-ից ընդհանրը 10%-ն է վիդեոդասերին հետևում։ Դրա համար չեք միայն գիտեք մեր այսօր չաթերում իրոք 100%-ից 10%-ն է վիդեոդասերին։ 5%-ն։ Այո, 5%-ն է վիդեոդասերին հետևում։ Դրա համար անհատական մոտեցում ցույց տվեք։ Մի հիմնվեք մենակ չաթերի վրա, նորեկներին վերեցին քցեցուք չաթերը, լավ, այնտեղ վիդեոներ ուղարկում են, հերթապայցում, սա գնային, ոչ, անհատական մոտեցում եք այստեղ։ Եթե ուզում ենք մենք մարդը լավ լիդեր դառնա, լավ պարտնյոր դառնա մեր համար, յուրաքանչյուր մենք պիտի մեր պարտնյորներին անհատական մոտեցում ցույց տանք։ Անհատական հանձնարարություն, հանձնարարությունից հետո ամփոփում։ Արդյոք այն հանձնարարությունը կատարված է թե ոչ։ Եթե այս հանձնարարությունը կատարված չի, չենք ասում երկրորդ հանձնարարության։ Ուզում ենք դա երեքորդ տեղի։ Չի կատարվես, ասա ոնց թողենք իսկ տանցնենք հաջորդին։ Սա արդեն, եթե թողում ես, անցնում ես, սա լիդերի քորությունն է։ Չի կարելի, ուշադիր եղեք, ուշադիր եղեք ձեր պարտնյորների նկատմամբ, ձեր ներկա պարտնյորներին մի թողեք ու նորի հետևից վազեք, մի հատ իրանց հավաքեք լիդերը սարքեք, իրանց հետ աշխատեք, նոր նորերի վրա կերպեք։ Այս բիզնեսը շատ հեշտ է, շատ։ Ինքան հեշտ է այս բիզնեսը, եթե կարողանաք ճիշտ դասավորել, պլանավորած աշխատեք, ստաբիլությունը պահեք, կարելի է ասել երբեջա, խաղում բարա այս բիզնեսը։ Այստեղ մենք ինչ ենք անում, միակ բանը, որ ներդնում ենք մեր ժամանակն է, բայց մենք կարանք ճիշտ ներդնենք, չէ՞ մեր ժամանակը։ Եթե մենք ճիշտ ներդնենք մեր ժամանակը, մարդը կարելի աշխատի օրվա մեջ, ամենաշատը, 4 ժամ։ Ու դու ունենաս հստակ, անընդհատ աճող եկամուտ։ Եթե դու կարողանաս ճիշտ, մարդը կարողանա երեխեքի ժամանակ ճիշտ եւ հստակ պլանավորի իր ժամանակը։ Իմանա ինչ գործողություն է այդ ժամանակը մարդը։ Իսկ եթե այս ամեն ինչը չկա, արդեն երեխեք ջան, մի ստիպեք երբեք ոչ մեկի։ Մենք առաջարկում ենք, հրավիրում ենք մարդուն, փորձում ենք ամեն ինչ այնպես անել, որ մարդուն հասանելի լինի, մենք փոխում ենք մարդկանց կյանքը։ Մենք այսօր, նայեք երեխեք ջան, ինչքան կանայք են, չես տեսած հայ կանայք, ես այնքան ուրախ եմ, որ այսքան հայ կանայք շատ գումար կպաստակեն ու կգնեն լիարժեք եւ գնահատված։ Ու այսքան, նայեք ինչքան մենք այստեղ կանայք ենք, չէ՞ հավաքված։ Եթե մենք խելացի աշխատենք, այս ամեն ինչը կարանք հնգապատկենք։ Սա արդեն մեզանից է կախված։ Ոչ մի պատճառաբանություն, երեխեք ջան, ոչ մի պատճառաբանություն կյանքում երբեք պիտի չասկի։ Եթե իմ թիմից ինչ-որ մեկ անգամ պատճառաբանություն բերի, ասի պատճառաբանություն ապա։ Ես երեխեք ջան, չեմ սահմանափակում միայն նրան։ Ես առաջ չեմ ցույց։
դուք ինքներդ էլ աշխատեք երկեք ոչ մի պատճառաբանություն չբռնեք, որովհետև երեխեք ջան, մենք այսօր աշխատում ենք, այնպես չի որ մենք բոլորին ասում ենք պորտատիլ համակարգիչներ ունեցեք ու համակարգիչներով աշխատեք, բոլորս այսօր հեռախոսներով աշխատում, դա նշանակում է, որ անգամ եթե կոպիտ ասած կներեք, իհարկե լոգարանում են լինենք, մենք կարող ենք հեռախոսով մեր գործողություններն անենք, լոգարանից ավելի լավ զանգերը ներկայացնում, ամեն ինչ էլ անում են, այսինքն մարդը եթե ուզի երեխեք ջան, ամեն ինչ կարող է, մենակ մտքին տեղ ունի երեխեք ջան, ես օրինակ երեխեք, եթե մի պահ մտածում եմ, որ ես մի քանի ամսից 20 օրը մեկ կարամ ստանամ 1 միլիոն դրամ, ինքը չտար, ես չեմ կարող ստանալ, ես այդ պահին սկսում եմ ավելի շատ ռեկրուտին անել, ու գիտեք ինչ եմ անում, սկսում եմ շատ սոցկայքերի էջեր բացել, այսինքն այդ գումար երեխեք ցանկիշի տալիս, որ ես քնեմ, գիտեք ինչ, որովհետև երեխեք ջան, սա ռեալ է, ռեալ է, դու աշխատես, ով աշխատի, նա կստանա, ով չաշխատի, չի ստանա, կյանքն ավելի երեխեք ջան. Երբեք չմտածեք, որ դուք ես այդ չեք աշխատիք, ունենաք 5 լավի ձեռ, իրանք աշխատեն, դուք այդ փողերը կվայելեք, չկա նման բան, երբեք ոչ մի տնորեն, լիծը չի կարա ինքս տրամադրել բան ունենա ոչ մեկի վրա, երբեք չմտածեք, որ նորից եմ ասում, ձեր լիծերները կաշխատեն, իսկ վերևինի հետ կվաներ, չկա նման բան, երեխեք ջան, կյանքը արդար է, շատ վաստակում է ու վայելում այն մարդը, որ շատ աշխատում է ճան, շատ աշխատեք, բոլորդ էլ առողջ կանայք եք երեխեք ճան, բոլորս էլ առողջ կանայք, մենք պարանք շատ աշխատեն ու մենք մեր քրտիքով հասնենք նրան, ինչը մենք ուզում ենք, եթե ես կարողացա, փոխեմ իմ կյանքը, ես այս բիզնեսում հաջող եմ, եթե Սոնա Հովանեսյանը կարողացավ, Արեգ Նաստերտերյանը կարողացավ, կարողացավ մեր Քնարի Խաչատրյանը, նշանակում ենք ենք կարանք, իսկ ինչու դուք չեք կարող, չէ որ ստեղ սենց հատուկ ես իմ ինչ պահանցներ չի ներկայացվում, երեխեք ճա� այս հաջողակ մարդկանց միակ առավելությունն են, որ իրան պլանավորած գործողություններ են անում, որոնք որ չեն անում, չաջող մարդիկ, այդա գարձյանումից, որ իրանք չեն ուզում, իսկ ստիպելով երեխեք կյանքում ոչ այդ մի միլիոնը, ես միայն որ մտացում, ու իրոք որ ես տեսում իրոն մոտիկ եմ հասնում արդեն ավելի, ավելի կունըդ պախնում է, աչքերը չպետ ադմը, մի օր երեխեք ճան, ես տարվա մեջ էր, արդնոցը երեխեք ճասկում եմ, որ շատ ոսոց կայքերի ջեր չեն բացում, գնաց, կոնտակ, մոնտակ, ասում մի այս արդքերքներ են ուզում մեզ են, այս միլիոն էր մեզի պետ կա, այսինքն երեխեք ճան, այս ձերքում են, սա մեր ձերքում ա, եթե ուզում ենք երկու ձերքում, այդ այսօր ես ճուղ ունեմ, երեխեք ճան, իմ ամբողջ ճուղը օֆլայն է աշխատում, օֆլայն էլ եմ ես սովորացնում, ես իմ նորեկն է կա, նոր բիզնես պարտնյորը, քան իրասոց կայքի էջը զարգացաշի, ես իրան ազմի ծանոթների, բկերների ցուցականության կգործի, մի ճուղը լավ կանի, բոլորն էլ ունենան երեխեք օֆլայն ճուղ, որովհետև բոլորս էլ ունենք շրջապատ, ընկերներ, բարեկամներ, մենք գիտենք, որ այսօր մենք եթե մեր ընկերների չհրավիրենք, չառաջարկենք, ենք ուրիշն է առաջարկելու, հրավիրելու, հետո մի ամիս հետո կարող է ասի, որ ես չգիտեի, դու ստես կարաս ինձ վերագրանցես, ես էլ ասում եմ, չէ, մեզ մոտ վերագրանցումն են արգելուց, ես էլ արդեն մեր ճիշտ աշխատելու, ցա կամ չաշխատելու,
նենց որերը դեռ ամեն ինչ կյանքում այդ ձեռքերում է։ Մեզ ոչինչ չի կարա կյանքում տանալ, ոչինչ, ոչ մեկին երբեք դուք չտա երբեք, որ գա ձեզանից ուզի խմի ձեր նախատա։ Միշտ հիշեք, ովքեր կուզենա ձեզանից խլեն ձեր նախատա, դրան այն մարդիկ են երբեք ճանա։ Այն մարդիկ, ովքեր կյանքում չեն հաջողվում, ոչ մի տեղ։ Միշտ հիշեք, անհաջողակ մարդիկ մտածում են, որ ձեր մոտ էլ չի ստացվել, ու սկսում են մարդուն շեղել։ Բայց միշտ ունեցեք ձեր եսը, առաջնորդեք ձեր սրտով։ Ու կտեսնեք դուք ինչ արա ունենաք այն, ինչ որ դուք։ Ես միշտ երեխեք ինձ անգամ ամենամեծ դժվարությունը ուժա տալիս կյանքում։ Եթե ես կյանքում հանդիպում եմ դժվարությունների, իմ դժվարությունը այն ոչ թե ինձ թուլացնում է, ես անկեղծ կարամ ասեմ։ Ինձ ուժեղացնում է, այդ իմ դժվարությունը ինձ ստիպում է, որ ես ավելի ուժեղ մարդ լինեմ ու ավելի շատ մեծ բարձրություն ունենամ։ Որովհետև դուք ես դժվարությունը հաղթահարելով, հաղթահարում եք ինքներդ ձեզ ու շատ մարդկանց ապացուցում եք, որ դուք շատ ուժեղ եք ու դուք կարա կյանքում ունենաք այն, ինչ դուք ուզում եք։ Միշտ հիշեք երեխեք, ոչ մեկ ոչ ձեզանից խլի ձեր նպատակները, ձեր երազանքները։ Երազեք, առաջնորդվեք ձեր սրտով, մի լսեք կողմնակի ոչ մեկին, որովհետև կգա մի պա, ովքեր որ լսում են երեխեք։ Ես հիմա լիքը բիզնես պարտներներ ունեմ, որոնք առաջին հետ համագործակցում էին, ինչ-ինչ պատճառներով որոշ ժամանակով դադար են։ Մի քանի օր առաջ իրանք ինձ գրում են, ուզում են միանան իրանքներս, բայց գիտեք ինչու, ես իրանց հետ խոսում հասկանում, իրանք չեղել են երեխեք ճան։ Ու մարդը գնացել էր, գիտակցել էր, որ կյանքում պիտի ամեն մարդ առաջնորդի միայն իր սրտով, որովհետև երեխեք ճան, այսօր շատ մարդիկ, ցավալի ասել, բայց շատ մարդիկ չեն ուզում ուրիշների հաջողությունը, ցավալի է, բայց այդպես է երեխեք ճան, կան շատ մարդիկ, որ չեն ուզում, ու այդ նեգատիվը իրանք իրանց փորձում փոխանցեն ձեզ, որ եթե իրանց մոտ ոչինչ չի ստացվել կյանքում, ձեր մոտ էլ չի ստացվել։ Իմ վրա կյանքում ոչ մի նեգատիվ չի կարա ազդել, ոչ մի դժվարություն երեխեք ջան, միայն Աստված ջան ու մարդու վրա մահը կարա ասել, ուրիշ ոչ մի, մենք այսօր ունենք, ես նայում եմ երեխեք ջան, Google-ով YouTube-ով փորփրեք, տեսեք, ինչ հայտնի մարդիկ կան, իրենք սայլակի վրա նստած հաշվանդամներ են, բայց իրենք ինչ մեծ հաջողություններ ունեն։ Այսինքն մարդու նորից նայում, ոչինչ չի կարող մարդու նպատակների վրա ազդել, միայն մի բան չկա, որը էլ չարտարել եք երեխեք ջան, չարտասանել։ Ձերի դուք էլ վաստակ եք, հա, այս ֆիրմոտերեք ինչ շրայել արեն այք, այս կան լիկը կնոշ թույլ ատալիս, որ տանը նստաց հսկական գումարներ վաստակ եք, տանը նստաց, ձերեք եք, պատկերտեք տանը նստաց, պարկ ես զիվանի ռեկրուտին գանի շատ կող վաստակ ես, տալիս ա մեր ես ֆիրմա, մեր ֆիրմա շատ շրայել է, դու դու առանց քո ընտանիքից կտրվես, ես ճիշտ է երեխե, կյանքում ոչ մի տեղ չեմ աշխատել, նայեք նորից եմ ասում, ուրիշ ոչ մի տեղ չեմ աշխատել, դեր համար ես այն աշխատող մայրիկների շատ լավ եմ հասկանում, երեխեք ջան, ու չեմ ընդունում, երբ որ առաջարկում ասում եմ կմտածեն, ու ես մտնում եմ իր աջերը նայում կամ իր հետ զրուցում եմ ինքը առավոտի ծիրիկուն, իր երեխեքին թողում է, ժամը 8-ից գնում է գործի, երեկոյան ժամը 7-ին կամ 10-ին տուն է վերադառնում, վաստակում է օրը ընդամենը 3000 դրամ։ Բայց մարդը չի ուզում այդ իր այդ կոմֆորտ ազգում իր գործում է, չի ուզում այդ կոմֆորտից դուրս գա, իր երեխուն ինքը ածի արցնում, իր երեխուն հետ համ խաղա, համ իր ունունքի համար իրասեն ապացում է այդ։ Դրա համար եմ ասում, խելացի կանայք, խելացի կանայք երեխեք ճան, ովքեր որ խելացի են և հասկանում են իրանք ուր են են, ու ինչ ակնկալիքներ ունեն այս բիզնեսից, իրանք մի օր շուտ, մի օր շուտ սկսում են ու անում են այն գործողություններ, ինչ իրանց պետք է վեր բարձրացնելու քրացի համար։ Ես ունեմ ավելացնելու, հա, ոչինչ չունեմ երեխեք ջան, հուսով եմ մենք կարողացանք մեկ խոսքով
ինչ որ բան փոխանցել ես եւ ինչը որ ոչ այս դու ապրում ես որը չեք անում փոփոխություններ կմացնում թե ձեր օվակլանում թե ձեր ստաբիլության մեջ թե ձեր հենց կյանքի մեջ ու սկսեք վերած նայել ամեն ինչ ու բացվում է ցինց որ բոլորս միասին գնանք այդ լավ պետություններում մանկը Աբրոսյան Աբրոսյան Աղջիկներ ջան, մի հատ լսեմ ձեր կարծիքը։ Հիմա ուզում եք 15 րոպե ընդմիջում անենք թեթևանանք, թե եթե շտապում եք, ես մի երկու բան ունեմ ավելացնելու, խոսեմ հետո նոր թեթևանանք։ Խոսես հետո։ Հա, всё։ Ուրեմն աղջիկներ ջան, ինչպես մեր տնօրենները արդեն ինչ-որ է։ Միացած կողմն արեց։